Իրադարձությունների քրոնիկան է եթերում։ Վրաստանի հավաքականը ռեգբի Եվրոպայի չեմպիոն է։ Իսպանիայի Բադախոս քաղաքում ընթացող ռեգբի Եվրոպայի առաջնության եզրափակիչ խաղում Վրաստանի ռեգբի հավաքականը 38-11 հաշվով հաղթեց Պորտուգալիայի հավաքականին և 15-րդ անգամ նվաճեց չեմպիոնի տիտղոսը։ Եզրափակիչում հաղթանակը Վրաստանի հավաքականի հաղթանակած 100-րդ հանդիպումն էր այս մրցաշարում։ Վրացի ռեգբիստներն իրենց անպարտելիության շարքը հասցրին 29 հանդիպման, ինչը նոր ռեկորդ էր։ Թիմերը սկզբից ակտիվ սկսեցին հանդիպումը, առաջին փորձը իրացրեցին պորտուգալացիները, սակայն Վրաստանի հավաքականը շուտով կարողացավ հարթել խաղը և 10 րոպեի ընթացքում 2 անգամ փորձ արեց։ Առաջին խաղակեսը Վրաստանի հավաքականը հաղթեց 12-11 հաշվով։ Երկրորդ խաղակեսը վրացի ռեգբիստները սկսեցին արագ փորձով և առաջ անցան 17-11 հաշվով։ Ի վերջո Վրաստանի հավաքականը 6 փորձ իրացրեց մրցակցի դեմ, տանելով այս կոշտ լարված հանդիպումը դեպի հաղթանակ և բացի տիտղոսը նվաճելուց կտեղափոխվի համաշխարհային ռեգբիի թարմացված վարկանիշային աղյուսակի 11-րդ հորիզոնական։